Ուրեմն, ես քաղաքապետարանը ինձ թվում է, որ դուք ղեկավարում եք շատ նման մի գյուղացու չինովնիկ, որը եկեր քաղաք կաշարակեր չինովնիկա դարձել, այնքան հարստացել է, չգիտի փողը ոնց ծախսի, առաջի բանը մի սև մերսեդես առնում, մի հետ ոսկե ջրած կահույքներ առնում տան համար ու իր երեխերին անտեսում ընդհանրապես, լեդիա գնում սագիշեր, և այդ տրամաբանությունով եք դուք բանանում, ոնց որ, ես ինչ թիթիզություն, այսինքն բոլոր երեխեքի խնդիրները, սաղ խնդիրները դրած մի կողմ, ուրախ ուրախ եկեք ասում եք 100 տարեկան մարդու 1 միլիոն դրամ տան, որը ճիշտ արժանի է, բայց այդ 100 տարեկան մարդը մութ ու ցուրտ օրեր է ապրել, այդ 100 տարեկան մարդը ծորեր, ծորեր ունի, որ ուզում են արտագաղթեն, որտեղ ապական չեն տեսնում ես երկրում։ Ես ներգաղթել եմ հակառակ քեզ, դու արտագաղթել ես մի օր, ես ներգաղթել եմ, դու քո տեղը մնա։ Ուրեմն այգիների մասին խոսեցիք, ձեր բետոնապատ այգիները, այգի մշակելը չգիտեք, խոտի փոխարեն բերեք բետոն եք տնում սա, 90%-ը, երեխեքին կսում եք բետոնների վրա, շատրվան դնենք, շատրվան, այդ է ձեր այգի սարքելու մշակույթը։ Լավ, կոնկրետ ելույթին գնամ, կոռուպցիան զրկում է ղեկավարներին պարզ տրամաբանությունից և տուժում է ժողովուրդը, քաղաքապետարանը պիտի կոռուպցիան բացառվի։ Երևանի հանրային դպրոցներում երեխաների մի զգալի մասը տարապում են թեր սնումից և թեր աճից, իսկ դպրոցներում սնունդ չի տրամադրվում։ Քաղաքապետարանը լվացել է ձեռքերը այս քննությունից և ասում է ՄԱԿ-ի գրասենյակը դրանով կզբաղվի։ Երեխաները չեն ստանում բավարար սպիտակուցներ և կալցիում իրենց աճ ապովելու համար։ Երևանում կա մոտ 120,000 աշակերտ և 180 դպրոցական օրեր։ Եթե օրական 300 դրամի կաթ և մսամթերք տրամադրվի, տարեկան կաժի մոտ 17 միլիոն դոլար ընդամենը, որ այս քաղաքապետարանը հեշտության կարող է ծախսել, եթե կոռուպցիա չլինի։ Ես սա ասում եմ, որովհետև ես ակնկալ եմ, որ այս քաղաքապետարանի կյանքը կարճ է լինելու, շուտով փոխվելու է, մյուս իշխանություն կամ ընդդիմությունը գա, այս հարցերը պիտի առաջնահերթ դառնան, երեխաների հարցերը այս պահին կողադրված։ Մյուս խնդիրը, Երևանում տուժում են աշխարհի 2 բացարձակ առաջատար մարզաձևերը՝ ֆուտբոլը և բասկետբոլի զարգացումը։ Այսօր ֆուտբոլի 2 պակունները դուրս են եկել ֆեդերացիայի նախագահի հրաժարականն են ուզում, բայց շատ խնդիրների լուծում հենց այս քաղաքապետարանում է։ Երևանի 12 հայմանքներից ուղիղ կեսում քաղաքապետարանը չի տրամադրում ոչ մի ֆուտբոլային ծրագիր կամ բասկետբոլի ծրագիր, և 4-5 համայնքներում ընդհանրապես ոչ մի մասնավոր ֆուտբոլ կամ բասկետբոլի ծրագիր չկան։ Մտածեք, Արաբկիրում ֆուտբոլի ծրագիր չկա, Աջափնյակում բասկետբոլ չկա, գնայեք, Աջափնյակում բասկետբոլ կա, բայց ֆուտբոլ չկա։ Ինչ կա։ Ես ձեր ցանկի վրայից եմ գնում, մասնավոր Զեյթունում բասկետբոլ չկա, Նուբարաշենում բասկետբոլ չկա, ֆուտբոլը կեսում չկա, կոնկ մի քիչ եսպանի խառեմ, դրանք չեմ գրել, բայց ձեր գնաց, թո շարունակեմ բանս, ես սա մնացած եմ, քաղաքապետարանի ոչ մի ֆուտբոլային ակումբ չի մասնակցում 8 տարեկաների մանկապատենական առաջնությունում, և ընդամենը քաղաքապետարանի 2 ակումբներ են մասնակցում ավելի բարձր տարեկային խմբերի ֆուտբոլի առաջնություններում, հիմնականում մասնավորներն են առաջնություններ մասնակցում։ Եվ ասեցի, առաջնություններն է, մենակ 4-5 համայնքներում մասնավորը։ Ֆուտբոլի և բասկետբոլի զարգացումը ոչ միայն ֆեդերացիայի և մասնավոր ակումբների պարտականություն է, այլ կարևորը քաղաքապետարանի պարտականություն լինի, հատկապես աղքատ երկրում, որտեղ շատ ընտանիքներ չեն կարող իրենց թույլ տալ ամսական թանկ վճարաններ կատարել մասնավոր ակումբներին։ Եթե մենք չդարձնենք ֆուտբոլը և բասկետբոլը երեխաների համար մատչելի և մասսայական, մենք երբեք հաջողություն չենք ունենա աշխարհի 2 կարևորագույն մարզաձևերում։ 2 կարևոր կետել եմ ուզում նշեմ զարգացնելու համար այս սպորտաձևերը։ Առաջին հերթին Երևանում և Հայաստանում ուշ են սկսում երեխաները սպորտով խաղալ, 10-11 տարեկանից են հիմնականում սկսում խաղալ,
8-9, բայց աշխարհում 5-6 տարեկանից են սկսում։ Եվ ինչու են աշխարհում զարգացած երկրները 5-ից 6 սկսում, որտեղ ֆուտբոլ եւ բասկետբոլ սպորտաձևերը մկանային հիշողություն հասկացողություն կա։ Ինչքան շուտ սկսես, այդքան ռեֆլեքսներ շուտ են զարգանում։ Երբ ստեփ 10-ում են սկսում, երբեք չեն կարող մրցունակ լինել։ Մյուս քննիրը, երեխաները դպրոցներում պուրակներում բասկետբոլի օղակներ եք տնում 3 մետրի ու 5 սանտիմետրի վրա, որը ստանդարտն է։ Բայց օրը աշխարհում օրենք գոյությունի, այսի նամակով ուղարկել են։ Մտածեք, ձեզ ձմերուկ տամ, փոքր երեխին ձմերուկ տաս ու ասես 3 մետրի վրա net չես կարող, երեխեքին աշխարհում 2.5 ցածր օղակներ են տնում, դպրոցներում պարտադիր։ Այդ մշակույթը մտնի Երևանում, ապագայում էլ պիտի լինի։ Ենթակառուցվածքներ, մարզադահլիճներ, ձմեռներ տեղ չունեն երբեք, հարցում չեն կարող հավատալ։ Ամփոփեք, բարձրացեք։ Հա, այդ մարզադահլիճներ, ձմեռները պիտի բաց լինի, երեխաները 5-6-7 տարեկան երեխաները ֆուտբոլ բացօթյա չեն կարողան, ֆեդերացիան նույնիսկ իրանց դահլիճում ան դնում։ Եվ բասկետբոլը ընդհանրապես դուրսում չես կարողաց, որտեղ ձեռնոց չես կարող դես, տակ ձեռա պետ։ Մենք շաբաթ կիրակի օրերը նոր տարվա հանգստի օրը սա մարզադրիչը փակ են հակառակ ուրիշ երկրներում, այս էլ նամակով գրեմ, այստեղ ընդհանուր 1-2 դալիշ կարող է բաց լինի, բոլոր խաղացողները միավորվեն ֆուտբոլը միտեղ դասավորվի։ Շնորհակալություն։